Իմ հարցը նույնպես ուղղված է աշխատանքի սոցիալ-արտերի նախարար Նարեկ Մկրտչյանին, պարոն նախարար, վերջին շրջանում պատերազմում հաշմանդամ դարձած տղաներից դժգոհություններ կան այն մասին, որ տեղի ունեցել հաշմանդամության կարգի փոփոխություններ, ինչի արդյունքում մի շարք տղաներ զրկվել են հաշմանդամության կարգից, արդյունքում նաև նպաստից։ Խնդրում եմ մանրամասնեք, ինչպես է որոշվել կարգերի փոփոխությունը և որքան է այդ շահառուների թիվը։ Խնդրեմ, պարոն նախարար, վերադարձեք, հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, համեցեք։ Շնորհակալություն Տիկին Մանավազյան, ասեմ, որ այս հարցը վերջին շրջանում բավականին ինտենսիվ քննարկվում է հանրային տիրույթում, նաև որոշակի մանիպուլյացիաներ են տեղի ունենում, իբր թե կա որոշակի պայմանավորվածություն, ուրեմն հաշմանդամության այդ խումբը, որ տրամադրվում է, կրճատել որոշակի ֆինանսական տնտեսում, որը որևից է կերպ իրականության հետ որևից է աղերս չունի։ Դա քաղաքական որոշմամբ չի իրականացվում և գիտեք, միասնական սոցիալական ծառայության մի գործառույթներից, կարևոր գործառույթներից մեկը դա բժշկասոցիալական փորձաքննություն, որտեղ կա մասնագիտական համայնք, բժիշկներից կազմված, բժիշկների և հարբժիշկների խումբ, որոնք որ ուսումնասիրում են և հաշմանդամության առաջին, երկրորդ կամ երրորդ խումբ են սահմանում։ Բժշկասոցիալական փորձաքննությունը անցնելուց հետո որոշակի ժամկետ կա, ժամկետից հետո պետք է անցնեն վերափորձաքննություն և վերափորձաքննության արդյունքում, եթե առողջական իրավիճակի մեջ որոշակի փոփոխություն է տեղի ունենում, հետևաբար նաև այդ խմբում է փոփոխություն տեղի ունենում իր էֆեկտներով միասին, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ պատերազմի ժամանակ վիրավորում ստացած և հաշմանդամություն ձեռք բերած անձանց այդ խումբը, ուրեմն մենք քննարկումներ ենք ունեցել կառավարությունում և հիմա օրենքի նախագիծ է շրջանառվում, գտնվում է աշխատակազմում, առաջիկայում առիթ կունենանք նաև ազգային ժողովում դա քննարկելու, դա հետևյալ փոփոխությունն է ուրեմն առաջարկում, զինվորական ապահովագրության հիմնադրամի այն շահառուները, որոնք ի սկզբանե ունեցել են երկրորդ խումբ և վերափորձաքննության արդյունքում երրորդ խումբ են ստացել, հիմա մենք 3 տարի ժամկետով նրանց վերադարձնում ենք երկրորդ խմբի սոցիալական երաշխիքների տրամաբանության մեջ, որտեղ երբ որ, բայց սա չի նշանակում, որ փորձաքննության մեջ սխալ է տեղի ունեցել, նրանք շարունակում են համարվել հաշմանդամության երրորդ խումբ ունեցող մարդիկ, բայց երրորդ խումբի դեպքում պետությունը սոցիալական որոշակի երաշխիքներ է տալիս և մենք ավելացնում ենք այնտեղ միջինացված թվեր, որը համադրելի կլինի իր նախքին երկրորդ խմբի կարգավիճակին։ Այս առումով ասեմ, որ միայն հաշմանդամության կարգավիճակով սոցիալական խնդիրներ լուծելը մենք չենք ուզում, որպեսի սա լինի այդ ընկալումը և աշխատում ենք նաև մեր պատերազմի մասնակից հաշմանդամություն ձեռք բերած տղաների համար նաև զբաղվածության ծրագրերով փորձել նրանց համար եկամտի հավելյալ աղբյուրներ ստեղծել, որովհետև այդ ընկալումը այդքան էլ ճիշտ չի, որ հաշմանդամության կարգավիճակը դառնա եկամտի աղբյուր։ Եվ հուսով ենք, որ մեր զբաղվածության ծրագրերով նույնպես նրանց կկարողանանք հանել այդ կարգավիճակից սոցիալական։ Արձագանք։ Շնորհակալ եմ, իսկ նախարարությունը ինչ միջոցներ այս պահին ձեռնարկում զին հաշմանդամների աշխատանքի զբաղվածության ապահովման հարցով, կան արդյոք այդպիսի ծրագիր և մեկ առաջարկ, քանի որ խոսեցիք միասնական ծառայություն, սոցիալական ծառայության գործառույթներից, առաջարկում եմ ծառայությունում ներդնել նաև շահառուներին սպասվելիք փոփոխությունների մասին նախապես ծանուցման գործառույթը, որտեղ շահառուները տեղում այցելում են փոստային բաժանմունք կամ այլ թեկուս ծառայություն և տեղեկանում են, որ այս ամիս չեն ստանալու այդ նպաստը, տվյալ պահին են տեղեկանում այդ մասին, մասնավորապես թոշակառուներն է այս դեպքում հարցս վերաբերում, առաջարկս վերաբերում։ Շատ լավ կքննարկենք ձեր առաջարկը, իսկ ինչ վերաբերում է, թե ինչ ծրագրեր կան զբաղվածության, ասեմ, որ մենք
հանձնարարական ենք ունեցել անմիջապես վարչապետից մշակելու 2016-2020 թվականի պատերազմի մասնակիցների համար զբաղվածության ծրագիր, եւ այդ ծրագիրը պիլոտային տրամաբանություն ունի, եւ փետրվար ամսին մենք պետք է ամփոփենք, հասկանանք ծրագրի դրական, թույլ եւ ուժեղ կողմերը, եթե կլինի խմբագրելու կարիք, կխմբագրենք եւ կշարունակենք։ Ծրագիրը ունի 3 բովանդակություն՝ կրթական, վերապատրաստումների եւ փորձաշրջան անցնելու հնարավորություն, եւ կամ աջակցում ենք ուղիղ, եթե այս երկու կրթական պրոցեսի եւ պրակտիկայի կարիքը չկա, միանգամից գործադույն աջակցում ենք։ 230 հոգու համար նախատեսված եղել այդ պիլոտը, կարող եմ ասել, որ այս պահին արդեն մենք 220 պայմանագիր ունենք եւ դրա շուրջ կեսն արդեն անցնում է միանգամից աշխատանքի պայմանագրով, եւ ուրախալի փաստ կա, որ այնտեղ անգամ առաջին խմբի հաշմանդամներ կան, որ արդեն պայմանագիր են ստուգել, եթե բայց սա նշանակում է, որ ծրագրի ճիշտ աշխատելու դեպքում կապ չունի, թե հաշմանդամության ինչ խումբ կա, հնարավոր է նաև աշխատանքի հնարավորություն ապահովել այդպես։